Հարգելի կառավարություն, նախորդ կառավարությունից մնացած մի քանի խնդիրներուն, շատ խնդիրներուն ենք իրականում, բայց կոնկրետ խնդրին կուզեի անդրադառնալ, շատ են նաև շահառուները այս խնդրի հասկանալու համար, ինչ լուծումներ մենք ունենք այս խնդրի համար։ Մոտավորապես 1000 թոշակառու և 4000 գործող սպաներ այս պահին սպասում են բնակարանի ստացման հերթում, և վերջի անգամ բնակարաններ այս մարդկանց տրվել է նախորդ տարվա դեկտեմբեր ամսին, եթե չեմ սխալվում, նախորդ կառավարության օրոք։ Հիմա կուզենա իմանալ, ինչ վիճակում այս խնդիրը, ու նաև կրկին մնացած խնդիրներից շատ են 37 տարեկանում զինվորական ծառայությունը լքողների թիվը նաև։ Մենք ինչ ենք անում կամ ինչ պլաններ ունենք այս մարդկանց բանակում պահելու, որպեսզի էլ ավելի շահագրգռենք, և կարծում եմ այս սպաները մեզ պետք են։ Ձեր հարցին պատասխանի պաշտպանության նախարար Դավիթ Տունոյանը, ընտրեմ պանոն նախարար։ Շնորհակալություն պարոն Գրգասյան հարցի համար։ Ինչ վերաբերում է բնակարանների տրամադրման, այս պահին խնդիրը քննարկվում է կառավարությունում, ձևաչափը որպեսզի կարողանանք գտնել։ Բնակարանները տրվելու են առաջին հերթին, այս պահին շինարարությունը իրականացվում, տրվելու են հաշմանդամներին և ազատամարտիկների, զոհված ազատամարտիկների անօթևան ընտանիքներին։ Այս պահին այս վիճակն է։ Ցանկանում եք արձագանքել, պարոն Գորգասյան։ Միացրեք երրորդ խոսափողը, մի քիչ պարզաբանեք երկրորդ մասը։ Երկրորդ մասի հետ կապված ինձ դիմաց նաև տարբեր զինծառայողների կարծիքներով 37 և բարձր տարիքում սպաները ժամանակի շուտ զորացրվում են, ոմանք տաքսի են քշում, ոմանք գնում են խոպան, այսպես կոչված, արդյոք այս խնդիրը դեռ կա և ինչ ենք պլանավորում այս խնդիրը լուծելու հետ կապված։ Նաև բնակարանների հետ կապված ես գիտեմ, որ կա ինչ-որ հիպոտեկային ծրագրեր մատչելի, բայց դա ավելի երիտասարդներին է վերաբերվում, ոնց հասկացա, և ավելի տարիքով սպաների կամ թոշակառու արդեն դարձած սպաներին դա չի վերաբերվում։ Տեղը կխնդրեմ պարզաբանել, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրգասյան, խնդիրը հենց նրա մեջ է, որ կառավարությունում քննարկվող հարցը նրան հիպոտեկայի հարցին է վերաբերում, որովհետև մենք հնարավորություն ենք ընձեռնում բոլոր զինծառայողներին օգտվելու հիպոտեկայի հնարավորությունից, ոչ միայն երիտասարդներին։ Դա է եղել մեր նոր կառավարության առաջարկությունը, ընդգրկելու բոլորին։ Ուղղակի, քանի որ ակնկալիքները ավելի մեծ են թոշակավորվելու ժամանակ ստանալու անմիջապես բնակարան կամ հողամաս, դրա համար, այսպես ասած, պայքար է գնում, որպեսզի դա իրականություն դառնա, փորձելու ենք աջակցել այդ ուղղությամբ։ Ինչ վերաբերում է զորացրումներին, այս պահին իմ զեկուցից հետո վարչապետին և կառավարությունում քննարկումներ անցկացնելուց հետո այդ գործընթացը հնարավորինս կասեցված է, զորացրումները չեն իրականացվում պարտադիր անմիջապես տարիք հեռանալուց հետո։ Շնորհակալություն, պարոն նախարար։